Ցեղասպանությունը հնդրահարույց բար է, բայց Թոմաս Դևալը չի տարակուսել այն արտասանել։ Կարնեգի հիմնադրամում կայացել է նրա մեծ աղետ «Հայերն ու թուրքերը» ցեղասպանության ստվերում գրքի շնորհանդեսը։ Այս իրադարձությունները ես նույնպես անվանում եմ հայոց ցեղասպանություն։ Քաղաքական հարթակներում հենց այս եզրն է դարձել ամենալուրջ հակասությունների և տարաձայնությունների թեմա, սակայն ես այն մարդկանց կողքին եմ, ովքեր արտասանում են հայոց ցեղասպանությունը։ Ռաֆայել Լեմկինն Օսմանյան կայսրությունում հենց հայերի ջարդերը նկատի ունենալով միջազգային իրավագիտությանն առաջարկեց ցեղասպանություն տերմինը։ Խորհրդանշական է, որ Լեմկինի գիրքն էլ 1944 թվականին առաջին անգամ հրատարակել է հենց Քարնեգի հաստատությունը։ Քարնեգիի այսօրվա նախագահ Ջեսիկա Մեթյուսը, որը Օսմանյան կայսրությունում Միացյալ Նահանգների դեսպան Հենրի Մորգենթաուի ծորնուհին է, Դևալի գիրքը կարևորել է ցեղասպանության համատեքստում ամերիկյան քաղաքականությունը հասկանալու առումով։ Հայերը և թուրքերը ցեղասպանության ստվերում վերնագրով գիրքը ոչ թե պատմական ակնարկ է, այլ պատմում է, թե ինչպես են այդ իրադարձությունները ազդեցություն գործում հայերի ու թուրքերի վրա, ինչպես նաև միջազգային հարաբերություններում ընդհանրապես։ Թուրքիայում խոսքի թվացյալ ազատությունը Դևալին լավատեսություն չի ներշնչում։ Միայն վերջին տարիներին են թուրք պատմաբանները հնարավորություն ստացել մասնակիորեն ուսումնասիրել թեման, բայց դա ըստ Դևալի բավարար չէ։ Ցեղասպանության հետևանքով առաջացած խնդիրները լուծելու առումով 100 տարին շատ քիչ է թուրքերի, սակայն շատ ուշ է հայերի համար։ Անի Հակոբյան, ժամը լրատվական։